Մենք անցնում ենք արդեն մեր փառատոնի հաջորդ մասին, հաջորդ վեբինարին, այստեղ մեզ կմիանան մեր հաջորդ բանախոսները Սամսոն Մարտիրոսյանը եւ Նինա Բաղդասարյանը, եւ երկու բառով ներկայացնեմ ինչի մասին է խոսքը, խոսելու ենք ոդքասթի մասին, երևի տեղյակ եք, որ մեծանախաձեռնությունների կենտրոնը շատ կարևորում է նոր ֆորմատները, նոր ձևաչափերը, տեղեկատվության փոխանցման մեդիայի եւ մենք միշտ հետաքրքրվում ենք թե ինչ է կատարվում աշխարհում այս բան եւ երևի տեղյակ եք որ ոդքասթինգը շատ մեծ լայն թափ է առնում ամբողջ աշխարհում մարդիկ լսում են ոդքասթ, որովհետեւ հարմար է երկար ճանապարհներ գնալիս, տան ինչ-որ գործ անելիս, ականջակալներ միացնել եւ ինչ-որ բան լսել, բայց այստեղ էլ շատ կարեւոր է, հասկանալ, թե ինչ ենք լսում, ում ենք լսում, ինչ տեղեկատվություն ենք ստանում, ինչ տեղեկատվություն ենք սպառում եւ մեծանախաձեռնությունների կենտրոնը 2 տարի է արդեն իրականացնում է Լսիր ինձ հիմա ոդքասթինգի դպրոցը, որի նպատակն է զարգացնել ոդքասթինգի մշակույթը Հայաստանում եւ մեր դպրոց անցկացրած դպրոցներից հետո բավականին հետաքրքիր ոդքասթի ծրագրեր կան, որոնցից եւ ընտրվել են այն մարդիկ, ովքեր որ այսօր պատմելու են իրենց փորձից, Սամսոնը հետքից է, վարում է հետքի ոդքասթը, համոզված եմ շատերդ լսել եք եւ Նինան Ձայնավոր լոբի ոդքասթի հեղինակն է, Սամսոն, Նինա, դուք մեզ հետ եք այս պահին, խնդրում եմ միացեք, ողջույն Նինա, բարև ձեզ, ձեզ լսում ենք արդեն, Սամսոն, ողջույն, միացրեք ձեր հեռախոսը, ողջույն, շատ լավ լսում ենք ձեզ, ինչպե՞ս եք? Լավ, մերսի, շնորհակալություն։ Լավ եք, հետևում եք մեր փառատոնին առավոտից, միացել եք։ Այո։ Խնդրում եմ հերթով պատմեք մի փոքր, ինչ եք ներկայացնելու այսօր եւ արդեն կարող ենք սկսել։ Դուք ունեք ժամանակ մինչև ժամը 14:00 եւ խնդրում եմ մի փոքր ժամանակ պահել մինչև ընդմիջումը հարցերին պատասխանելու համար։ Մեր մասնակիցներին էլ խնդրում եմ ակտիվ եղեք, եթե հարցեր ունեք, անպայման Q&A բաժնում գրեք եւ մենք անպայման կփոխանցենք Սամսոնին եւ Նինային, նրանք կպատասխանեն ձեր հարցերին եւ շնորհակալություն, որ դեռ մեզ հետ եք, հետեւում եք եւ խոստանում ենք, որ շատ հետաքրքիր վեբինար է սպասում մոտակա 1 ժամվա ընթացքում, խնդրեմ։ Առաջինը կսկսեմ ես, կխոսեմ ձայնի հետ աշխատելու առանձնահատկություններից ու նաև կնվագեմ մի քանի լավ օրինակ լավ աուդիոպատմությունների կամ հետաքրքիր ձայնային լուծումներով աուդիոպատմությունների։ Շատ լավ, համեցեք։ Կիսվեմ ես էկրանով։ Ինչպես արդեն նշեցի, կպատմեմ մի քանի առանձնահատկությունների մասին, որոնք հենց բնորոշ են ձայնին ու աուդիո ֆորմատին։ Պոդքասթինգը, ինչպես երևի շատերդ գիտեք, դա on-line ռադիոն է, որը ունի իհարկե բավականին շատ տարբերություններ ռադիոյի հետ։ Մի քիչ մասին, ես Նինան եմ, աշխատել եմ, ինչպես նշվեց, Ձայնավոր լոբի ոդքասթի հետ, որը իմ անձնական ոդքասթն է, որտեղ ես պատմում եմ պատմություններ, որոնք ինձ են հետաքրքիր, Help Systems Armenia Speaks podcast-ը, որը ՏՏ ոլորտի մասին է եւ տեխնոլոգիաների եւ ծրագրավորման փիլիսոփայություն ոդքասթին օգնում եմ ձայնագրության հարցերում եւ մոնտաժի, որը դա ինչպես հասկանալի է, ծրագրավորման փիլիսոփայության մասին է։ Նաեւ մասնակցել եմ մեդիա նախաձեռնությունների կազմակերպած ոդքասթինգի դպրոցին, ասել մեր խմբի նկարը մեր դասատուի հետ, ով էր Սկոտը, որը շատ հայտնի է ամերիկյան ռադիոլրագրող է։ Հիմա հասկանանք ինչպես մոտենալ ձայնին եւ ինչ պետք է հաշվի առնել ձայնով աշխատելիս, ձայնի հետ աշխատելիս։
Պետք է հասկանալ, որ մենք շրջապատված ենք ձայնով, ու ինչ է նշանակում դա մեզ համար։ Երբ որ մենք գնում ենք խանութ, երբ որ մենք տաքսիում ենք, երբ որ մենք քայլում ենք փողոցով, մենք միշտ լսում ենք ուրիշների երաժշտությունը, ռադիո, եթե վստահ եմ շատերը նման իրավիճակներում լսում եք ռադիո, կարող եք գրել մեկնաբանություններում ընդհանրապես, ու ինչ է նշանակում դա մարդկանց համար, ովքեր ուզում են սարքեն ոդկաստ։ Ձեր պատրաստած ձայնը պետք է առանձնանա մարդկանց background ձայնից։ Ու նաև պետք է հաշվի առնել, որ մարդու ուղեղը միշտ լսում է ու ձեր ձայնը պետք է լինի տարբերվող։ Ձայնը ասոցիատիվ է, ու այն կարող է լինել նույնքան ասոցիատիվ, ինչքան պատկերը կամ հոտը։ Երևի բոլորդ էլ դեռ փոքրուց, շատերիդ համար շատ տարբերվող է նույն մետրոյի հոտը կամ ինչ որ ծամոն, որ դուք փոքր ժամանակ շատ էիք ծամում, ձայնը նույն ձև է աշխատում։ Մեր ուղեղը միշտ լսում է ու տարածքները, որտեղ մենք գտնվում ենք, մեր վրա թողնում են տպավորություն։ Դրա համար աուդիո պատմություններ պատրաստելիս դա պետք է միշտ հիշել։ Սկոտը մեզ առաջադրանքներ տալուց, մեր դասատունը մեզ առաջադրանքներ տալուց միշտ ասում էր, որ որտեղ որ ձայնագրում եք ինտերվյու, նաև ձայնագրեք այդ տարածքը։ Նույնիսկ եթե դուք գտնում եք, որ այդ տարածքում շատ բան չի կատարվում, այդ տարածքը ունի իրեն յուրահատուկ ձայն, որը ստեղծում է ընդհանուր ատմոսֆերա։ Ես օրինակ ձայնագրել էի թանգարան, որը չգիտեմ, շատ ձայն չունի, օրինակ համեմատած փողոցի կամ մետրոյի, բայց նույնիսկ այդ ձայնը ստեղծել էր մի վիրտուալ տարածք, որ մարդ երբ որ հագնում էր իր ականջակալները, ուներ ընկղմվում էր, այդ ձայնի մեջ։ Ինչու եք ընտրում պատրաստել աուդիո պատմություն։ Աուդիոն իհարկե ամենապոպուլար ֆորմատը չի հիմա համեմատած վիդեոյի։ Ու եթե ընտրում ենք աուդիո պատմություն, պետք է հասկանանք ինչի ենք հենց անում աուդիո պատմություն, ոչ թե տեքստ կամ վիդեո։ Մի պատճառով որ նշել եմ, սրանք օրինակներ են, սա չի նշանակում, որ սա բոլոր պատճառներն են, որոնցով դուք կարող եք սարքել ոդկաստ։ Լսողի հարմարեցության համար Պոդքասթները դարել են ավելի պոպուլար հենց այն պատճառով, որ մենք բոլորս ունենք մեր հեռախոսները ու ականջակալները ու կարող ենք աշխատանքի գնալիս, աման լվալուց, աշխատելիս, որոշ մարդիկ լսում են նույնիսկ աշխատելիս, լսենք աուդիո պատմություններ։ Ես օրինակ հիմնականում լսում եմ աշխատանքի գնալուց։ Ու դա լսողին մուլտիտասկ անելուց կարող է ավելի հարմար է լսել այս պատմությունը, քան դիտել օրինակ ինչ-որ վիդեո ֆորմատ կլանված։ Աուդիո ֆորմատը թույլ է տալիս պատմել պատմություններ, որոնք այլ ֆորմատներով հնարավոր չեն։ Դրա մի օրինակ է, որ այն կարող է ապահովել հերոսի անոնիմություն։ Մարդիկ միշտ չի որ համաձայնվում են կամերայի առջև կանգնել ու իրենց դեմքը ասոցացնել պատմության հետ, բայց աուդիոն թույլ է տալիս առանց մարդու հենց անձը ցույց տալու ստանալ նրա անձնական պատմությունը եւ պահել նրա ձայնը։ Աուդիոն շատ հաճախ կենտրոնացնում է լսողի ուշադրությունը, քանի որ դա մեր անձնական տարածքն է ու հիմնականում ամեն ինչ կատարվում է մեր երևակայության ու լսողության հետ եւ ձեր ուշադրությունը շատ կենտրոնացած է լինում այն։ Աուդիոն շատ զգացական է եւ էմոցիոնալ եւ թողնում է ավելի էֆեկտիվ պատմել զգացական ու էմոցիոնալ պատմություններ առանց ավելորդությունների։ Դե ինչ անել, որ ունենալ էֆեկտիվ աուդիո պատմություն։ Շատ կարևոր է brainstorm անել ձեզ հարկավոր ձայները, ինչպես նաև պատմության կառուցվածքը։ Մինչև դուք կգնաք ձայնագրելու ինտերվյու կամ կգնաք ստուդիա, որ կարդաք ձեր տեքստը, դուք անպայման պետք է ունենաք պատկերացում, թե ինչ ձայներ եք դուք օգտագործելու։ Ինչպես նշեցի, անպայման պետք է այդ ամբիանսը, տարածքի ձայն ունենալ։ Միգուցե դուք անում եք պատմություն սուրճի մասին ու շատ հետաքրքիր կլինի լսել սուրճի հատիկները ձայնը կամ ինչպես է եպվում սուրճը այդ ձայները։
Այս ամբողջը պետք է ունենալ պլանավորած, որպեսզի դուք ձայնագրեք այն, ու այդ բոլոր էլեմենտները հարստացնում են ձեր աուդիո պատմությունը։ Իհարկե դուք կարող եք նստել ու ամեն ինչ խոսալ միկրոֆոնի մեջ, բայց դա այդքան էլ բնորոշ չի ոդկասթի ֆորմատին։ Ոդկասթները նման չեն սովորական 50-ականների ռադիոյին, որտեղ ռադիո հաղորդավարը հատուկ դրած ձենով, հատուկ տեքստով կարդում էր ստուդիայում ու բոլորը նրան լսում էին։ Հիմա ֆորմատը շատ փոխվել է, քանի որ տեխնոլոգիաները մեզ թույլ են տալիս վերցնել մեր ձայնագրիչները եւ գնալ բոլոր աշխարհի անկյուններից ստանալ պատմություններ։ Դրա համար ձայնը ավելի հարուստ է եւ նաեւ չկա այդ պատկերացումը այլևս ռադիո ձայնի։ Հիմա որ օրինակներ լսենք մի ամերիկյան ռադիո հայտնի լրագրողի ձայն, որը առաջվա ֆորմատներով երբեք չէր կարող համարվել ռադիո ձայնի համապատասխան, բայց հիմա լավ պատմողականությունը արդեն չի պահանջում, որ դու ունենաս յուրահատուկ ինչ-որ ձայնային տվյալներ։ Ստե օրինակ եմ դրել, թե ինչպես կարող եք դուք ստանալ լավ աուդիոպատմության կառուցվածք, ակտ 1, 2, 3, մեկը սկսում եք, ինտրոն է, այսպես ասած, պատմում եք ինչի մասին եք խոսալու, գալիս եք կոնֆլիկտին կամ կարող է թողում եք կոնֆլիկտը վերջի համար, բայց հիմնականում կոնֆլիկտը ներկայացնում են սկզբում, որպեսզի լսողը մնա կապված։ Մեջտեղը, որտեղ դուք հիմնականում դնում եք հիմնական կարևոր կետերը, որոնք նկարագրում են ինչի մասին է լինելու, ու հասնում եք արդեն կուլմինացիային, որտեղ եւ բացում եք խնդիրը։ Բայց նաև կարևոր է շատ պատրաստական լինել, խախտել կանոնները։ Եթե այդ պահին ձայնագրության պահին դուք զգում եք, որ դուք կարող եք ստանալ ավելի հետաքրքիր բան, կամ մոնտաժի փուլում զգում եք, որ կարող եք ստանալ ավելի հետաքրքիր բան, եթե շեղվեք ձեր նախագծած պլանից, անպայման արեք դա։ Իմ հետ անձնապես եղել են նման դեպքեր, երբ որ ես ուզում էի ստանալ մի թեմայի շուրջ աուդիոպատմություն, բայց բոլոր 3 հերոսուհիները խոսում էին իրենց հուզող այլ բանից ու խոսում էին նույն հերթականությամբ, ինչպես սկսվեց, ինչի պատճառով, ինչպես ավարտվեց ու ընդհանրապես ինչի են նմանատիպ բաներ կատարվում աշխարհում։ Ու ես թողեցի իրենց, որ իրենք գնան իրենց ուզած ուղղությամբ, քանի որ դա ավելի կարևոր էր, ու եթե կարևորը ավելի շատ հերոսի համար, կարևոր է նաև լսողի համար։ Ու որպես արդյունք, պատմությունը եղավ ավելի լավը, քան ես նախատեսում էի։ Ու թողեք, որ պատմությունը նաև մոնտաժի ընթացքում դուք կարող եք նկատեք, որ դուք ուզում եք տանել մի ուղղությամբ, օրինակ դնել պատմությունները իրար հետևից, բայց ստացվում է, որ եթե բաժանեք նրանց տարբեր մասերի ու խառնեք իրար, կարող եք ունենալ ավելի հետաքրքիր ռեզուլտատ։ Հիմա ուզում եմ լսենք մի քանի օրինակ, եթե ունեք հարցեր, ես մի հատ կնայեմ ձեր հարցերը, մինչև անցնենք օրինակներին։ Պոդքասթը դա օնլայն ռադիոն է, Samsung-ը ավելի մանրամասն կբացատրի տարբերությունները ռադիոյի ու պոդքասթի։ Այո, բոլորը կարող են ստեղծել օնլայն ռադիո։ Կարծում եմ Samsung-ը էլի խոսելու է այն մասին, թե ինչպես ստեղծել ու որտեղ կարող եք հրապարակել ձեր աուդիո պատմությունները։ Ես հիմա կիսվեցի ձայնով ու կլսենք մի քանի օրինակ պոդքասթների։ Առաջինը կնվագեմ վերջինը, որտեղ անցած անգամ չհասցրեցի սա նվագեմ ու կարծում եմ, որ շատ հետաքրքիր օրինակ է։ Ամերիկյան Heavyweight կոչվող պոդքասթն է, բավականին պոպուլար։ Ֆորմատը նրանում է, որ հեղինակը պոդքասթի լուծում է տարբեր մարդկանց անձնական խնդիրներ ու ուզում եմ սկիզբը մի հատ լսենք, որովհետև շատ հետաքրքիր հնար կա օգտագործում։ Կասեք, ձեզ մոտ լսվում է, թե չէ։ John, how are you? Do you remember that when we were kids, you had promised me, you'd said, if you live to 50 years old, do you remember the promise that you made?
No. You said, Jonathan, with your eating habits and your lack of exercise regimen, there's no chance you're going to live to 50. But if you do make I never said that. You said, if you make it to 50, I will send you on an all-expense-paid cruise. John, I never would have said that. Well, I've got my childhood journal right here, so let's take a look. January 5th, 1981. Today, Jackie promised me a cruise. I never said that. It's never the kind of thing I ever would have said And to you. yet there it is. So what are you thinking? Kokomo. Never. Ever. Wait, it doesn't say cruise. It says booze. You'd buy me booze. God, my penmanship was terrible. So what are you thinking, creme de menthe? Այս հորինակը իր անունը Ջոնասոնն է ու բոլոր ոդկասթների սկզբում ինքը միշտ իրան դնում է հիմարի դերում։ Այստեղ ինքը զանգում է իր քրոջին, միշտ ինչ որ մեկին զանգում է, որ այդ մարդիկ իր վրա ջղայնանում են կամ ասում են դու հիմար ես, Ջոնասոն կամ տենց մի բան, որովհետև երբ որ ինքը առանց, ասենք ինքը հոգեբան չի, սոցաշխատող չի, բայց հետաքրքիր պատմություններ է կարողանում պատմի մարդկանց խնդիրների մասին։ Երբ որ ինքը դնում է իրան այն դերում, որտեղ ինքը լուծում է մարդկանց խնդիրները, բնականաբար շատերի մոտ ռեակցիա թե իսկ ով ես դու որ լուծում ես ուրիշ մարդկանց խնդիրները, հա, դու ասենք իրանք խոցելի դիրքում են, իսկ դու չէ։ Դրա համար ինքը իրան դնում է խոցելի դիրքում, որպեսզի լսողը ավելի տրամադրված լինի իրան վստահելու, որ չստացի որ ինքը իր կյանքը սովորացնում ուրիշներին, ու ինձ թվում է շատ հետաքրքիր է հնարքա ու կապ չունի ինչ թեմա է, ինքը միշտ դա անում է։ Այս թեման իր ընկերու մասին է, ով դպրոցում մաթեմատիկայից վատ էր ու հետո պարզվում է, որ դիսլեքսիա ունի, մի հատված էլ էի ուզում լսենք ստեղից։ I even managed to track down none other than our old math teacher, Bernie the Gooch Goyech. Oh, hi, Mary Claude. Hi. You remember Mr. Goyech? Who doesn't remember Mr. Goyech? Everyone remembers the Gooch. The Gooch, on the other hand? Do you remember Jonathan from math class? Who's that? Who? That's the person on the who called you. Well, it's been a while. Yeah. Դեռ ինքը մի հատված է դրել, որտեղ զանգարանում է հին մաթեմատիկայի դասախոսին ու նաև կա այդ իր անգերուին, որ մաթեմատիկայից վատ էր, որ երեքով խոսան ու հեղինակը այս ոդկասթի օրինակ չի գնում շատ տարբեր տեղեր ձայնագրությունների համար, հաճախ հեռախոսով է անում, բայց միևնույնն է լսում եք տարբեր ձև, որ ինքը ձայները շարել է, հա, ծիծաղը, այդ մարդու ձայնը, իր խոսքը, հեռախոսի ձայնը, երաժշտությունը, այդ ամեն ինչը ստեղծում է հետաքրքիր պատկեր, որ մեզ որպես լսող չի հոգնածնում, հա։ Ոդկասթը այս էպիզոդը 48 րոպե է ու 48 րոպե լսելու համար, որ դու չձանձրանաս կամ չհոգնես, բավականին հետաքրքիր է իր հնարքները արած ու նաև ինչպես է ինքը ներկայացնում մարդկանց, հա, փորձում է ստեղծի արդեն խոսքի միջոցով այն պատկերացումը, որ ինքը ունի, օրինակ իր մաթեմատիկայի դասատուի մասին, որ դուք էլ տրամադրվեք։ Հիմա լսենք մի հատ հայկական ոդկասթ հետքինը։ Այս ոդկասթը շատ իմ համար տպավորիչ էր։ Ֆայլաբազարի մասին էր, Աբովյանի ոչ թե Երևանի ու հենց սկիզբը շատ հետաքրքիր էր, եկեք լսենք։ Ես շենքի մեջ եմ, ինքը քաշում է կալոնա, բայց շենք ու փլլո գխից։ Ասի կայնի դե չի լսեմ տրակտորից ես մեր ախպերը։ Ինքը լիպյոտկով ձգմա, այդ պային Ֆայլա բազարում եմ, Ռոբերտը պատմում է էքստրեմալ պայմաններում արած իր գործերից։ Այդ պային ոչ ոքի քաշում է, արդեն ախպեր, պետք է թռնեմ։ Ռադիոյով լսելու են խոսքերը։ 4 մետր ներքև, 4 մետր ներքև թռնեմ, 5-6 մետր։ Փոփրգվեմ։ Չգիտեմ որտե պախկվեմ, այդ պային քաշես, ոյշա։ Ամա ջանորջա։ Հետո էլ գիտեմ աշկից մեջ հավաս կա, դու մի ասա, իմ լարվածուց իմ աշկի թաղանթը տրակել է։ Բայց այդ ձևի գործեր են կանում, ախպեր։ Էքստրեմալ, ֆանտազիոր գործեր են կանում։
Իմիջալյաց Աբովյանի ֆայլաբազարման Երևանի ֆայլամ լրագրողներին չեն սիրում, ասում են մի քանի հոգի եկել, վիդեո են նկարել, գցել է ինտերնետ, հետո իրենք խնդիրներ են ունեցել։ Երբ ընտեղի հետս խոսեցին, նորմալ ընդունեցին, բայց բոլորը մի մարդու պես չուզեցին ձայնագրեմ։ Չնայած Երևանի ֆայլամ մեկը ասաց, որ պատրաստ է հարցազրույց տալ, հետո հարցազրույցի համար գումար պահանջեց։ Բացատրեցի, որ չեմ կարող վճարել, ասաց ուրեմն մի ձայնագրի։ Մի մոլական պապ էլ ինձ կողքի տարավ, ասաց, որ հեռու մնա ֆայլայից, որ գնամ ուրիշ ռեպորտաժ անեմ, որովհետև իր խոսքերով ցիտում եմ. «Ստեղ բոլորը հանցագործ բոմժեր են, գործ չունես»։ Էլի մի քանի հոգու մոտեցա, բայց բոլորը մերժեցին, կարծես ինչ-որ պայմանավորվածություն կար։ Պատմությունը սկսում է հենց ինչ-որ էքստրեմալ դեպքով, անունն էլ հստակ տեսնում եք, էքստրեմալ գործ, որտեղ դու լսում ես հենց հերոսներից մեկին ու արդեն ստեղծում է տրամադրվածություն, թե ինչի մասին է խոսքը լինելու, ինչքան լսողը արդեն պատկերացնում է ինչքանով է բարդ այդ աշխատանքը, որ անում են ֆայլաբազարի աշխատողները։ Լսում եք բեքգրաունդից ձայն, որ ասում է, հա, չէ, մի խոսա ռադիոյով քեզ լսելու են, նաև հետո բացատրում է Սամսոնը, թե ինչի էին այդքան վատ տրամադրված մարդիկ։ Ընդհանուր առմամբ շատ հետաքրքիր է ու եթե դուք գնաք ինչ-որ ռադիոլրագրության դասի, ձեզ անպայման կասեք, որ չեն կարող ինչ-որ տեղ ձայներ լինել, որոնք մաքուր չեն, հա, ասենք ստուդիային ձայնին մոտ չեն, բայց օրինակ այս դեպքում շատ օգտակար էր պատմության համար լսել օրինակ այդ հետևի ձայները։ Մի օրինակ էլ լսենք, սա դոկումենտալ պոդքասթ չի, սա գեղարվեստական է ու հորոր ժանրից է։ Իմ համար բավականին վախենալու էր, ես երբ որ լսում էի այս պոդքասթը, սա 5-րդ էպիզոդն է, այս էպիզոդի այս դրվագից հետո այլևս չէի լսում։ Բավականին պարզ է ձայնագրության ու ձայնի առումով, որովհետև ընդամենը մի կնոջ մասին է, ով քշում է Ամերիկայով ու լսում ես դու պատմությունը, քանի որ ինքը ձայնագրում է ինքը իրան, խոսում է ինքը իր հետ, երբ որ քշում է ու ինչ որ բարձա տարօրինակ բաներ է տեսնում ընթացքում, այս հատվածում ինքը քշում է ու տեսնում է տարբեր գովազդային բաներներ, որտեղ ինչ որ մարդկանց անուններ է գրած, ու ասում է հալավ էս ինչ հնարք է, ինչ պետք է գնամ Google անեմ, դրա համար է այդպես, ու հիմա կլսենք նաև ինչա ինքը լսում, որ այդքան վախենալու էր։ Մի րոպե, կներեք։ Last known whereabouts. I'm a doubt on a map too, but I haven't stopped moving yet. My last known whereabouts are somewhere behind me. My body just keeps driving, keeps looking for what isn't there. Hold on. There's another billboard coming up like the others. Can't quite read it yet. Okay, it says... I'm pulling over. It says, you know what it says. It says, shit. White background, black text. New billboard. Not old and wearing away like most of the ones on this road. Chanterelle, miss you. Go home. Well now. Well now. Այս անգամ
ինչպես տեսնում եք, ինքը տեսավ իր անունը արդեն, ու շատ վախեցավ, քանի որ դա արդեն թարմ billboard էր, ու չգիտեմ, իմ համար բավականին վախենալու էր այս հատվածը, կարող եք գրել մեկնաբանություններում ձեր համար էֆեկտիվ էր, թե չէ, բայց կարծեմ նույն երաժշտության ու արդեն խոսքի պատմողականության դերասանական խաղի միջոցով իրանք շատ լավ ստացել են այդ վախի մթնոլորտը։ Երաժշտությունը, ինչպես նկատեցիք, ինչքան գնում էր, ավելի շատանում էր լարվածությունը երաժշտության մեջ։ Կարանք լսենք մի հատված իմ ոդկասթից, ինչպես պատմեցի, այս աուդիո պատմությունը ես ուրիշ ուղղությամբ էի պատկերացնում, որ կգնամ, բայց հերոսիները խոսում էին այլ բանի մասին։ Ու երբ որ ես մոնտաժը պետք է անեի, ես պատկերացնում էի, որ ես կդնեմ, հերոսուի 1, հերոսուի 2, հերոսուի 3, որոշ տեղեր կարող է նրանց պատմությունների հերթականությունը խախտեմ, բայց հիմնականում մտածում էի, որ 1, 2, 3 այդպես էլ կգնա, բայց քանի որ նրանք խոսում էին առանց իմ ուղղորդելու, խոսում էին նույն պատմականության գծով, մեկը սկսում էին սկզբից, ինչպես է եղել, այդ պատմությունը, փողոցային ոտնձգությունների մասին, պատմում էին որտեղ է եղել, ինչպես է եղել, հետո փորձում էին հասկանալ ինչի է եղել ու ինչի է պատահում նման բաներ, so ես խառնեցի նրանց ձայները իրար հետ, որպեսզի ավելի ուժեղ լինի տպավորությունը, որ սա բոլորի հետ կատարվող բան է։ Բայց երևի պատճառը դրանն էր, որ ես ուղակի, ես շորտեր եի հագել, բայց սավանում ուրիշ ինչ պիտի հագնել էլի։ Ես ընդհանրապես մի հատ ստատուս եմ գրել, ու պատճառը այն էր, ես ենթադրում եմ, մենակ այն, որ ես մտել եմ մի հատ ու խոսեմ, նայել եմ իր աչքերի մեջ, շփոթացել եմ։ Միշտ մենք միշտ որպես աղջիկ ու կին անընդհատ գնահատում ենք մեր միջավայրը, որտեղ ենք մենք այն մարդը այնտեղ կանած որ տանգորա թե չէ պետքա փողոցից այս տաքսին կարամ նստեմ, իսկ հետո այս մութ փողոցով կարամ գնամ թե չէ անընդհատ մենք մեր գլխի մեջ այդ ամենը անում ենք։ Չեմ նեղվում, որ հասարակ Դե ոնց ասեցի, խառնել է իրենց ձայները իրար ու նաև օրինակ այն մասը, որ ասում եմ միշտ, օրինակ եթե նայենք ինֆորմատիվ տեսանկյունից, կարիք չկա պահել այդ մի քանի հատ միշտը, այսինքն կարելի է ասել, ես կարող եի կտրել նենց, որ հերոսը ասեր մենք միշտ գնահատում ենք մեր միջավայրը, բայց դա ստեղծում է համ ռիթմիկ է ու լսելու համար հաճելի, համ էլ ստեղծում է դա էլի լարվածություն է ավելացնում, ցույց է տալի ինչքան կարևոր է հերոսի համար դա։ Սա էլ ականջող ոդկասթն է, շատ հետաքրքիր աուդիոպատմություն է հայ առաջիկին լուսանկարիչ Մարիամ Շահինյանի մասին։ Հեղինակներից մեկը Անահիտը փորձել է հետազոտի նրա լուսանկարչությունը, երբ որ Թուրքիայում է եղել ու շատ դժվարությունների է բախվել, քանի որ ոչ մի տեղեկատվություն իր մասին չկար ոչ Հայաստանում, ոչ Թուրքիայում։ Հիմա լսենք թե ինչպես ենք սկսում պատմությունը։ Լինել Ստամբուլում ու լինել հայ, թերևս արևելահայ, նշանակում է ապրել անդադար ներկա անակնկալի մեջ։ Դու ապրում ես մի զգացողություն, որ պատմությունը միտեղ լուր սպասում է, որ հայտնվի քեզ։ Անսպասելիությունը, անպատկերացնելին ու չիմացածը հայտնվում են գիտակցությանդ ու փոխում մտածելու հունը։ Ես երբեք չի էլ կարող ենթադրել, թե ինչից կհուզվեմ ամենաշատը։ Ու ես անակնկալ ինձ համար, ու իմ զգալը ավելի մեծ անակնկալ։ Ինչպես կարող է անցյալը լինել կենսունակ, ինչպես է իմ զգալը անցյալը մի ակնթարթում դարձնում ներկա, ինչպես կարող է անծանոթի պատմությունը դառնալ իմ պատմությունը։ Ական
Դե հիմնականում խոսքը օգտագործելով շատ էֆեկտիվ էմոցիոնալ նախաբան է ստացել հեղինակը, որ ստիպում է քեզ շարունակել լսել, որ հասկանալ ինչի մասին է ինքը խոսում, ինչի է ինքը այսքան հուզված ու ընդհանրապես կորելու է իր հուզմունքը թե չէ, հա, գտնի են ինքը ինչ փնտրում է թե չէ։ Մի քանի բան եմ ուզում ասել աուդիոպատմությունների հետ կապված։ Հիմնականում ցանկացած մարդ կարա սկսի ոդկաստ։ Դրա համար հարկավոր է կարողանաս դու ձայնագրես, ձայնագրիչ սարք ունենաս ինչ-որ։ Շատերը հեռախոսով անում են, բայց ձայնի որակը ինչ-որ չափով նույնպես կարևոր է, քանի որ եթե ձայնը մաքուր չի, մեր ուղեղը սկսում է հոգնել, քանի որ ուղեղը անդադար լսում է ու ֆիլտրում է կարևորը ձայնից, ու նույնիսկ եթե դուք չեք նկատում, որ կեղտոտ ձայն եք լսում, ձեր ուղեղը դրա մասին տեղյակ է, դրա համար ինքնայդ հաստատ նկատած կլինեք, որ վատ ձայնագրություններ լսելից կամ նույնիսկ վիդեո ֆորմատով վատ ձայնագրությունով վիդեո նայելուց սկսում եք հոգնել։ Դրա համար ինչ որ չափով կամ պետք է ունենալ լավ ձայնագրիչ, կամ պետք է ունենալ լավ հմտություններ, որպեսզի հետո մոնտաժ անելուց դա կարողանալ մաքրել։ Ու իհարկե պետք է տիրապետել ինչ որ մոնտաժ անող գործիքի, բայց հիմնականում դրանք բոլորը շատ պարզ են։ Adobe Audition հիմնականում շատ տարածված է, անվճար կա Audacity գործիքը, որ նույնպես կարող եք օգտագործել, բայց ամենից կարևոր իհարկե դա հասկանալ ինչ ձայներ հավաքել, ինչպես դրանք խառնել իրար, ու նաև պետք է հասկանալ թե պատմողականություն պետք է հասկանալ ինչից կխոսա storytelling, ինչից կխոսա Samson-ը, ու պետք է կարողանալ ճիշտ մատուցել իհարկե այդ ամեն ինչը։ Ինձ թվում է ես այսքանով ավարտեմ, էլի աուդիո պատմություններ ունեմ, որ կարող ենք լսել, բայց կարծում եմ արդեն ժամանակն է Samson-ի սկսելու, ես էլ չեմ կիսի իմ էկրանը։ Շնորհակալություն Նինային, մերսի բոլորիդ միանալու համար։ Ես նախ ներկայանամ, իմ անունը Samson է Մարտիրոսյան, ես լրագրող եմ, աշխատում եմ հետքում որպես լրագրող, նաև հետ ոդքասթի հեղինակն եմ։ Հետ ոդքասթը մենք սկսել ենք անցյալ առաջին թողարկումը հրապարակել ենք անցյալ տարվա սեպտեմբեր ամսին, մինչև այդ ես մասնակցել եմ մեդիա նախաձեռնությունների կենտրոնի կազմակերպած ոդքասթինգի դասընթացներին, Նինան էլ է մասնակցել այդ դասընթացներին, ես առաջին խմբում եմ եղել, Նինան երկրորդ խմբում է եղել, ու այդպես սովորել ենք ոդքասթինգ։ Ես նախ կուզեի, քանի որ այստեղ արդեն հարցերում կար, ինչով է ոդքասթը ընդհանրապես տարբերվում ռադիոից, ասեմ, պետք է անգլերեն ասեմ, այդ բառը on demand, ոդքասթը on demand է, այսինքն դուք ցանկացած բան, եթե ունեք ինտերնետ, ցանկացած բան կարող եք միանալ լսել ձեր ուզած ոդքասթը, այսինքն ինտերնետում հասանելի է, իսկ ռադիոն, ինչպես գիտեք, ռադիոյով են լսում ու ինքը միշտ չի որ հասանելի է, այսինքն եթե դուք չունեք FM ձեր բնակավայրում, ձեր գյուղում, համայնքում կամ քաղաքում, եթե որևէ FM չի բռնում, դուք հետաբար չեք կարողանա լսել ռադիո, հիմնական տարբերություններից նաև այդ է, բայց կան նաև այլ տարբերություն, օրինակ ոդքասթի ժանրում դու ավելի ազատ ես աուդիո ռեպորտաժներ պատրաստելիս, Նինան նվագեց, միացրեց մեր HeadKM-ի ոդքասթներից մեկը ու նաև ասաց, որ սովորաբար եթե դու ռադիոյում ես աշխատում, հնարավոր է ավելի ֆորմալ, լեզուն լինի ավելի ֆորմալ, ձայնագրությունը ավելի խիստ լինի, որակի առումով մի քիչ ուրիշ պահանջներ լինեն, ժամանակի առումով մի քիչ ուրիշ պահանջներ լինեն։ Դրա համար հիմնական տարբերությունները ոդքասթի ու ռադիոյի մեջ սրանք են։ Ուզում եմ ասել, թե ինչի մենք որոշեցինք սկսել հետքում ոդքասթ։ Նախ ասեմ, որ 2005 թվականին podcast բառը Oxford American Dictionary-ում ճանաչվեց որպես տարվա բառ եւ 2006 թվականից սկսած արդեն մտավ այդ բառարանում Oxford American Dictionary բառարանում ու սա վկայում է նրա մասին, որ դեռևս տարիներ առաջ արևմուտքում շատ արագ սկսեց զարգանալ ոդքասթինգի մշակույթը եւ ոդքասթներ անելու եւ ոդքասթներ լսելու մշակույթը
ամենամեծ բումը ապրեց 2010-ականներին, 11, 12, 13 թվականներին, ու այսպես կամաց ամբողջ աշխարհով տարածվեց, ես կասեմ Ամերիկայից ու այսպես ամբողջ աշխարհով տարածվեց, հիմա առանց չափազանցնելու կարելի ասել, որ ցանկացած ճաշակի տեր մարդու համար կա podcast, կան տարբեր թեմաներով, շատ նեղ պրոֆեսիոնալ թեմաներից սկսած, վերջացրած, չգիտեմ, հանրությանը հետաքրքրող նորություններով, քաղաքական վերլուծություններով, արվեստի, մշակույթի, մի խոսքով ամեն թեմայով հիմա դու կարող եք գտնել podcast։ Դրա համար ես ուզում եմ հասկանալ մեր վեբինարի միացած մարդկանցից քանի հոգի լսել է podcast-ի մասին, քանի հոգի լսում է, դրա համար խնդրում եմ ձեզ ներքևում chat-ում գրեք այն podcast-ները, որոնք որ դուք լսում եք, թե լինի հայերեն, լինի ռուսերեն, թե անգլերեն, բայց եթե դուք լսել եք podcast, գիտեք դա ինչ է, կամ ունեք սիրելի podcast, որ միշտ լսում եք, կամ թե կուզեք ոչ միշտ, բայց մի քանի անգամ լսել եք, մեր chat-ում գրեք, որ ես հետո նայեմ, տեսնեմ մոտավորապես պատկերացում կազմեմ։ Ես հիմա կկիսեմ իմ էկրանը, որպեսզի ձեզ ցույց տամ։ Օպս, կներեք, հիմա ուրիշ բան պետք է share անեմ։ Ստացվեց, տեսեք, ես ուզում եմ ձեզ ցույց տամ media.am-ում media.am/podcast հասցեով կա հայալեզու podcast-ների, այսպես ասած, հավաքած վեբսայթի edge, այստեղ լսիր ինձ հիմա podcast-ների հարթակի մասնակցած, այդ մեր դասընթացների մասին, որ ասացինք, այդ դասընթացներին մասնակցած բոլոր podcast-ներն են, կարող եք մտնել media.am/podcast ու ծանոթանալ, այստեղ կա մեր բոլոր լինքերը, հերթականությամբ կարող եք տեսնել այս հետ podcast-ները ու բոլոր այն մասնակիցների, որոնք որ ստեղծել են podcast, այդ մեր դասընթացների արդյունքում եւ կարող եք ծանոթանալ, եթե ընդհանրապես ծանոթ չեք հայալեզու ինչ podcast կա, այստեղ շատ լավ հավաքած են, իհարկե այստեղ բոլորը չկա, բայց կարծեմ մեծ մասը, որոնք որ ակտիվ են, այստեղ հավաքված են, դրա համար կարող եք նայել։ Ես ուզում եմ մի փոքր խոսել, պատմել ձեզ, թե ինչպես կարող եք դուք podcast լսել։ Podcast լսելու համար, podcast լսելը հնարավոր է մի քանի տարբերակով։ Առաջինը եթե համակարգչով եք, կարող եք լսել համակարգչով։ Ես օրինակ կբերեմ հետ podcast-ի վրա, այս մեր կայքն է հետ.am, այստեղ ունենք podcast բաժին, մտնում եք ու այստեղ բոլոր մեր podcast էպիզոդները դրված են, կարող եք մտնել, լսել, մեկնաբանություններ գրել, բայց այս ամեն ինչը պետք է անեք համակարգչով։ Այսինքն կա առաջի տարբերակը համակարգչով լսելն է ու այդ լսելը կոնկրետ podcast-ի կայքում։ Երկրորդ եւ ամենատարածված ու ամենահարմար տարբերակը դա հեռախոսով լսելն է։ Podcast-ը շատ հարմար է հենց նրանով, որ դուք կարող եք ձեր հեռախոսով միացնել, եթե Wi-Fi-ն եք կպած, ներբեռնել, որ հետո, չգիտեմ, ինտերնետ չտանի ձեր հեռախոսից, կարող եք ներբեռնել, հետո, չգիտեմ, գործի գնալուց, դասի գնալուց, աման լվանալուց, մետրոյում, մարշրուտ կեքում, չգիտեմ, ցանկացած տեղ, որտեղ որ կամ քայլելիս, ցանկացած տեղ, որտեղ որ դուք ունեք ժամանակ եւ ուզում եք podcast լսել, հեռախոսով լսեք, այսինքն այս on demand վիճակը հնարավոր է պահել,
Դրա համար կա երկու տարբերակ, եթե դուք ունեք iPhone, iPhone-ների համար կա ծրագիր հավելված հենց iPhone-ների մեջ ոչ մի նոր բան պետք չի քաշել, այդ հավելվածը կոչվում է podcast, չգիտեմ, եթե դուք iPhone ունեք, կարող եք գտնել այդ հավելվածը, միշտ iPhone-ների մեջ լինում է ու որոնել օրինակ հետք, բաժանորդագրվել ու լսել, այդտեղ կլինի բոլոր մեր թողարկումները։ Նույնիսկ ասենք կարող եք ցանկացած այլ podcast, այդ պլատֆորմում նաև ձեզ recommendation-ներով կբերի այլ podcast-ներ, որոնք հնարավոր է լսել, դրանք շատ են, տարբեր են, ըստ կատեգորիաների կարող եք ընտրել, իսկ եթե դուք ունեք Android օպերացիոն համակարգով աշխատող հեռախոս, ես խորհուրդ եմ տալիս ձեզ ներբեռնել Google Podcast հավելվածը Android Market-ից, ներբեռնեք Play Market-ից, ներբեռնեք գրեք ուղղակի podcast, այնտեղ կբերի Google Podcast հավելվածը ու նույն տրամաբանությամբ ինքը աշխատում է, շատ մեգաբայթներ դրա համար պետք չեն, ներբեռնում եք ու արդեն podcast լսելու հարթակ ունեք դուք, կարող եք փնտրել հետք podcast կամ ցանկացած այլ podcast, որ ուզում եք լսել, բաժանորդագրվել եւ լսել։ Կարող եք նաև միացնել notification-ները, որ ամեն անգամ, երբ որ ձեզ գալիս է, երբ որ նոր podcast ենք մենք տեղադրում, ձեզ նույնպես գա, դուք իմանաք, որ օրինակ հետքը նոր թողարկում է հրապարակել։ Սրանք ամենահեշտ լսելու ձևերն են։ Android օպերացիոն համակարգով աշխատող հեռախոսների համար տարբեր podcast catcher-ներ, այսպես ասած, podcast լսելու համար հավելվածներ կան, բայց ես խորհուրդ եմ տալիս Google Podcast-ը, որովհետև ամենահարմարն է, ամենաքիչ մեգաբայթներ պահանջողն է ու կարող եք շատ հանգիստ ներբեռնել, որևէ հավելյալ գրանցում կամ այլ բան անել պետք չի։ Այստեղ կարող եք տեսնել, մենք ունենք նաև բաժանորդագրվել մասը, այստեղ iPhone-ների համար կարող եք սեղմել, այս Google podcast-ների համար մենք հասանել ենք podcast լսելու շատ տարբեր հավելվածներում, Spotify-ում, այնտեղ չգիտեմ, Stitcher-ում եւ այլն, բայց ամենահեշտ տարբերակն է, ես դες ասացի, կարող եք դրանով ընտրել, բաժանորդագրվել եւ լսել։ Podcast-ի պլյուսերից այդ առավելություններից նաեւ հենց դա է, որ դուք կարող եք ցանկացած բանի լսել։ Ես նաև ուզում եմ ձեզ հետ կիսվել ինֆորմացիայով, մենք ունենք Facebook համայնքներ, այսինքն խմբեր, հետք podcast-ում ունենք հետք podcast Facebook-յան խումբը, որտեղ որ գցում ենք մեր նոր podcast-ները, ինչ որ նկարներ եմ ես ներբեռնում աշխատանքի ընթացքում արած, եթե Facebook ունեք, Facebook-ում որոնեք հետք podcast կամ լատինատար կամ հայատար կբերի, կարող եք անդամակցել եւ նայենք ունենք ընդհանուր Հայաստանում podcast-ներ լսողների համայնք, այդ podcast խումբը կոչվում է մենք լսում ենք podcast, հայատար գրեք, որոնեք մենք լսում ենք podcast, խումբը կբերի, կարող եք միանալ, այնտեղ հավաքված են եւ podcast անողներ, ինչպես եք օրինակ ես եւ Նինան, համել podcast լսողներ, կիսվում ենք տարբեր podcast-ներով, հետաքրքիր, եթե ինչ-որ հարցեր եք ունենում, տեխնիկապես թե ինչպես կարելի օրինակ podcast անել կամ ցանկացած այլ տեխնիկական հարց, կարող եք այդ խմբում գրել, վստահաբար շատ մարդիկ կլինեն, որ ձեզ կպատասխանեն, այդ թվում նաև ես կարող եմ մտնել, պատասխանել, տեսնել, մի խոսքով, եթե ուզում եք podcast-ով զբաղվել, միացեք այդ խմբին, այնտեղ արդեն շատ ավելի մանրամասն մենք կարող ենք քննարկել, շփվել, չգիտեմ, խորանալ որևէ հարցի մեջ։ Այսպես ես հիմա կանցնեմ իմ բուն պրեզենտացիային, մի վարքյան տեսնեմ, եթե ինչ-որ հարցեր կան, որոնց որ պետք է որտեղ կարելի է լսել ձեր podcast-ների, արդեն ասացի, BBC podcast-ներն եմ, ASMR-ները, իրականում ASMR-ները podcast, եթե կարելի համարել podcast, ապա podcast-ները շատ սպեցիֆիկ կատեգորիա է, ովքեր չգիտեն ASMR-ի մասին, կարող են Google-ով փնտրել
Քանի չեմ անցել բուն պրեզենտացիան, մի բան էլ ասեմ, որ հարցերի մեջ կար, որտեղ կարող ենք հրապարակել մեր ոդքասթը։ Օրինակ, պատկերացնում ենք ունենք ոդքասթ, ունենք գաղափար, ունենք արդեն ձայնագրած, պատրաստի խմբագրած նյութ, որը որ պետք է հրապարակել, որպեսզի հայտնվի եւ Apple Podcast-ում եւ Google Podcast-ում, բայց չունենք դրա համար օրինակ միջոցներ։ Մենք հետ կայքում առանձին ես եւ մեր ծրագրավորողը նստել ենք եւ գրել ենք ես մեր կայքի համար, podcast ունենալու համար հատուկ ծրագրային կոդով այս ամեն ինչը գրել ենք, ներկայացրել ենք, բայց եթե դուք չունեք ռեսուրսներ դրա համար, ես օրինակ ձեզ խորհուրդ կտամ այս կայքը կոչվում է Anchor.fm, ես կարող եմ հետո չաթում կդնեմ Anchor.fm, այստեղ գրանցվել է անվճար է, կարող եք գրանցվել ու ձեր պատրաստի podcast-ը այստեղ դնել, այստեղից արդեն ինքը ավտոմատ կտարածի Google Podcast եւ Apple Podcast-ում դնելու համար մի քիչ ուրիշ ձև է, այսինքն Apple-ի հետ աշխատանքը մի քիչ տարբերվում է սովորաբար բոլոր այլ հարթակների հետ աշխատանքից, դրա համար եթե հետաքրքրություն կա, հետո միգուցե կարող եք կազմակերպենք առանձին շատ տեխնիկական վեբինար կամ ուղղակի հանդիպում, բայց ես խորհուրդ կտամ սա Anchor.fm, կար եւս մեկը Vushkan, որը որ ես վերջերս ցավոք սրտի դարձավ վճարովի։ Այսինքն առաջ անվճար էր, նոր մարդկանց հավաքեցին, հետո ասացին կներեք, մենք սարքում ենք վճարովի։ Դա համար հիմա միակ տեղերից, որտեղ որ անվճար են, այս Anchor FM-ն է, կան այլ հարթակներ, Anchor FM-ի նման, ասենք ինչ որ քիչ վճարով, ամիսը $10, բայց ես ենթադրում եմ, որ մեր մասնակիցների մեծ մասը դեռ որևէ բյուջե կամ չգիտեմ, որևէ եկամուտ չունեն կամ մեդիա չեն, որպեսզի կարողանան առանձին իրենց ծրագրավորողի հետ իրենց կայքում հարթակ ստեղծեն, դրա համար ես խորհուրդ կտամ այս Anchor FM-ը։ Շատ լավ, հիմա ես անցնենք բուն պրեզենտացիային։ Ես դες կպատմեմ 5 բան, որ ես սովորել եմ ձայնային storytelling-ի մասին։ Ձայնային storytelling-ը իրենց ինչ է ներկայացնում։ Storytelling անգլերեն բառ է, ներկայացնում է կարելի է թարգմանել որպես պատմել պատմություն, պատմություններ պատմելու, այսպես ասած, տեխնիկաները, արվեստը, կոպիտ ասած, 5 բան, որ ես սովորել եմ իմ աշխատանքի ընթացքում հետքում, ասեմ, որ ես հետքի podcast-ը լրիվ անում եմ մենակ, այսինքն ես համ լրագրող եմ, ով դաշտային աշխատանքներ անում, ես համ խմբագրող եմ, համ post-production եմ անում, հարցազրույցներ եմ անում, մի խոսքով ինչ կա հետ podcast-ում ես ամեն ինչ անում եմ մենակ, իհարկե video production-ից տարբերվում է podcast production նրանով, որ այդքան շատ ռեսուրսներ պետք չեն, մի քիչ տեխնիկապես ուրիշ հմտություններ է պահանջում ու վիդեոից ավելի կոպիտ ասած վիդեոից ավելի էժան է podcast սարքելը, որովհետև վիդեոյի համար պետք է լավ կամերա, պետք է լավ օպերատոր ունենաս, եթե դու երբեք վիդեոյի ձայնագրության վիդեո նկարելով չես զբաղվել, խոսքով ավելի ծախսատար է վիդեո նկարելը, բայց podcast-ը բավական է ունենալ լավ ձայնագրիչ եւ սովորել ինքնուրույն լրիվ հնարավոր է սովորել աուդիոներ խմբագրելու որևէ ծրագիր, դրա համար podcast-ը մի քիչ ինքնուրույն ինչ-որ բաներ սովորել եւ զարգացնել այդ հմտությունները մի քիչ ավելի հեշտ է, քան վիդեոյի դեպքում, չնայած աուդիո խմբագրումն էլ իր սպეციფიկ բաներ ունի, յուրահատկություններ ունի, դրա համար ես չի ասի, որ աուդիո խմբագրելը ավելի հեշտ է, քան վիդեո խմբագրելը։ Մի խոսքով 5 բան, որ ես սովորել եմ ձայնային storytelling-ի մասին, եթե դուք ուզում եք անեք ռեպորտաժ, պատկերացնենք դուք
ունեք միտք, ուզում եք անեք ռեպորտաժ շնամարտի մասին ու արդեն ունեք գաղափարը, որ ես ունեմ հենց այս եմ ուզում լինի թեման շնամարտի մասին, ուզում եմ խոսել են մարդկանց հետ ովքեր որ զբաղվում են շնամարտով, այսինքն շուն են կռվածնում, մասնագետների հետ ովքեր որ դեմ են դրան, օրինակ անասնաբույժերի հետ, վետերինարների հետ, որոնք որ առնչվում են դրան կամ կենտրոնների իրավունքներով զբաղվող մասնագետի հետ, մի խոսքով ձեր թեման հասկանալ շնամարտը որն է, դրա մշակութային առանձնահատկությունները եւ այլն եւ այլն։ Այդ թեման ունեք, շատ կարևոր է, որ այդ թեմայից առաջ, նախքան գնալը ձայնագրությունները անելուց առաջ, դուք հասկանաք, թե ձեր հնչեղությանը, ձեր աուդիոին ինչ տեսք եք տալիս, այսինքն ձեր հնչեղության ֆորման ինչն է լինելու։ Հնչեղության ֆորմայի համար էլ շատ կարևոր է, որ դուք կարողանաք կառուցվածքը ճիշտ գծել ձեր աուդիո պատման կառուցվածքը ճիշտ գծեք։ Ես մի օրինակ կբերեմ, սա իմ բլոկնոտից արված սկրինշոթեր են, որոնք որ գուցե ձեզ պետք գան, եթե ուզենաք ես կարող եմ ուղարկել, հայերենով է գրված, բայց ինտերնետում շատ կա, storytelling structure կոչված, կարող եք Google-ով փնտրել storytelling structure, կարող եք դուք ինքներդ ձերը գծել, բայց ամեն դեպքում կառուցվածք ունենալ շատ կարևոր։ Ես կբերեմ այս մի օրինակի վրա, այս սրա վրա, տեսեք ինքը ունի հստակ ձև, այս հստակ ձևը ինչի մասին, օրինակ տեսեք, այս գիծը իրանց ենթադրում է բացում, դուք ունեք որևէ հերոս, մեր դեպքում օրինակ շնամարտով զբաղվող մի էնտուզիաստ, ու ով որ համաձայնվել է ձեզ հարցազրույց տալ, դուք բացումը կարող եք անել այս հերոսի հետ հարցազրույցից որևէ մասով։ Ցանկալի է, որ ինքը այդ ընթացքում ինչ-որ գործողություն անի, օրինակ դուք իր հետ գնացել եք իր համայնք, իր հետ հարցազրույց եք անում, ընթացքում ինքը, չգիտեմ, շներին է կերակրում կամ շներին է սիրում, խոսում է որևէ բան, ներկայացնում է, այսինքն ինքը ինչ-որ մի գործողությամբ է զբաղվում, Նինան դրեց ֆայլաբազայից մի հատված, այս հատվածը դուք բոլորդ լսեցիք ու կլասիկ դրա օրինակն է, ես գնացել էի ֆայլաբազար ու խնդրել էի ինձ պատմություններ պատմեն, իրենք հարցազրույց էին ու խնդրել էի պատմություն պատմել, ու այդ պատմություն պատմելով ես սկսեցի, այսինքն բացումը արի, որը որ ինձ հնարավորություն տվեց եւ հետաքրքրություն մտցնել այն մարդկանց համար, ովքեր որ նոր են միացել առաջին անգամ են լսում, եւ պահել այդ մարդկանց, որ չձանձրանան, որ ինչ որ աուդիո լսելուց մարդու երևակայությունը կարողանա աշխատել, նա պատկերացնի այդ ձայնային այդ միջավայրը ստեղծելու համար, դա շատ կարևոր է, որ եթե դուք ունեք հերոս, ինչ որ գործողություն անելուց սկսեք, այս ամեն ինչը պահելու համար։ Այս երկրորդ մասը ես պայմանականորեն ասում եմ ասելիքի փոսը, այսինքն դու այն ասելիքը, որ դուք ունեք, բոլոր բաղադրիչները ձեր ասելիքի լցնում եք այս ասելիքի փոսի մեջ, սա չի նշանակում, որ ուղղակի քաոտիկ լցնում եք ստեղ ամեն ինչ, ինչ որ ձայնագրել եք, ոչ, որոշ ստրուկտուրա պետք է ունենա, բայց պայմանականորեն ասած, այս փոսի մեջ լցնում եք ձեր ասելիքը։ Դա կարող է լինել մասնագետների հետ հարցազրույցները, ակտիվիստների հետ, մեր պատմության համար կենտրոնների իրավունքներով զբաղվող ակտիվիստների հետ հարցազրույցներ, այնտեղ չգիտեմ, օրինական դաշտում ոնց է այս ամեն ինչը կառավարվում կամ ինչ օրենքներ կան շնամարտի վերաբերյալ, մշակութային որոշակի առանձնահատկություններ, որ կարող եք օրինակ մշակութային մարդաբանի հետ զրուցել, խնդրել իր հետ ինչ-որ բացել թեման, խոսքով ձեր բոլոր ասելիքը կարող եք լցնել այս փոսի մեջ, էլ եմ ասում, չի նշանակում, որ ուղղակի ամեն ինչ պետք է լցնեք քաոտիկ կերպով, չէ, լցրեք այստեղ, բայց հստակեցրեք սիրուն կոկիկ ձևով լցրեք, լցնելը իհարկե շակերտների մեջ ասենք, եւ
վերջում մենք էլի հետ ենք վերադառնում այս մեր հերոսին, ումից որ մենք սկսել ենք պատմությունը։ Միգուցե այս ընթացքում, այս փոսի մեջ լինեն նաև հատվածներ, որտեղ որ իր հետ հարցազրույցները ավելի խորքային են դառնում, ինքը պատմում է իր կյանքի մասին պատմություններ, մարդու համար, լսողի համար ավելի հասկանալի է դառնում այդ մարդու կերպարը, թե ինչ է ինքը դրանով զբաղվում, ինչն է իր տեսակետը, ոնց է ինքը բացատրում եւ այլն, եւ վերջում վերադառնում ենք էլի այս մարդուն, որ սկսեցինք իրենից այդ ամեն ճանապարհը անցանք, ելի հետ եկանք իրեն։ Ու հետո արդեն փակում անենք, այսինքն շատ կարևոր է, որ դուք փորձեք, եթե ռեպորտաժ եք անում իհարկե, ու եթե նման թեմա եք անում, փորձեք ունենալ որևէ հերոսի, որը որ այսպես կարմիր գծով սկզբից մինչև վերջ ձեր պատումի մեջ կլինի։ Մի օրինակ էլ բերեմ, մի վարքյան։ Մի օրինակ էլ բերեմ, օրինակ որից խոսանք, կարող ենք սրանից խոսանք, այս տեսակ ե-ի նման տեսք ունի, այս գծի գիծը, այս գիծը իրենց ենթադրում է, որ մենք կարող ենք ներկայացնել, թե ներկայում ինչ իրավիճակ է ձեր հերոսի մոտ։ Ձեր հերոսը ներկայում ինչ-որ բան է անում, ինչ-որ բան է քննարկում, ինչ-որ բան է տեղի ունենում իր կյանքի մեջ, հենց հիմա, թե ինչ է տեղի ունենում։ Հետո գալիս ենք, հենց հիման թողնում ենք ու ներկան թողնում ենք ու գնում ենք անցյալ, տեսեք, այսպես շրջապտույտ է անում, գնում ենք անցյալ ու հասկանում ենք անցյալում մեր հերոսի կամ որևէ իվենթի հետ կապված ինչ էր կա ասելու, մեր ունկնդրին տեղեկացնելու, մի խոսքով ներկան թողնում ենք ու գնում ենք անցյալ ու անցյալում արդեն որևէ բաներ բացելուց, բացատրելուց թե ներկայում ինչ է սենս, որովհետև անցյալում եղել է այս բաները, հետ են գալիս ու հետ են գալիս այն կետ, որտեղ որ թողել ենք մեր հերոսին ներկայում ու պատումը մինչև վերջ շարունակում ենք, դա կարող է լինի մոտ ապագան, կարող է լինի շատ, եթե ինչ-որ բան է տեղի ունեցել, տեղի ունենալիքի արդյունքում ինչ եղավ մեր հերոսի հետ կամ մեր հերոսը ինչ պլաններ ունի, այսինքն այս պատման ձևերից մեկն է, որ կարող են գալ ներկայից, հետո գնանք անցյալ, տեսնենք ինչի է եղել, այն ինչ որ եղել է ու ինչի է ներկան այնպեսին ինչպես որ կա, հետո արդեն գնանք թե ապագայում օրինակ ինչ կարող է լինել։ Պես ենթադրում եք, այս կառուցվածքները շատ տարբեր են, ես ընդամենը երկու օրինակ բերեցի, դուք կարող եք ինքներդ գծել այս կառուցվածքները, դրանք շատ կարևոր են, որպեսզի ձեր հնչեղությունը ունենա հստակ ֆորմա եւ չլինի քաոտիկ, մարդու համար ընկալելի լինի ու ձեր լսողը կարողանա հասկանա, դու կարողանաք իրեն պահել, այսինքն այս շատ լավ գծելու, հասկանալու, մտածելու, փոխելու համար շատ կարևոր է, որ դու կարողանաք շատ լավ որակի podcast էպիզոդ ստանալ։ Երկրորդը հազարումի հարց, ենթադրենք դուք ունեք X քանակության մարդիկ, ում որ պետք է հարցազրույց անեք ու հարցազրույցից առաջ շատ կարևոր է պատրաստվել։ Ես օրինակ ինչ եմ անում, գրում եմ այն բոլոր հարցերը, որոնք որ իմ մոտ կան, որոնք որ ես կարող եմ տալ այդ մարդուն կամ մարդկանց հարցազրույցի ընթացքում, դրա համար ես անվանել եմ սա հազարումի հարց, որովհետեւ ես լիովին պատրաստ լինեմ այդ մարդու հետ հարցազրույց անելու, բայց շատ կարևոր է, որ ձեր հարցերը համապատասխանեն այս 4 կատեգորիաներին, որոնք որ ես բերել եմ այս օրինակում, առաջինը ով։ Այս հարցերը ենթադրում են այնպիսի հարցեր, որպեսզի դուք կարողանաք եւ դուք եւ ձեր ունկնդիրը հետո արդեն խմբագրելիս այդ մարդու կերպարը հասկանա։ Այսինքն դուք այդ մարդուն տալիս եք այնպիսի հարցեր, որ ինքը իր մասին պատմի, իր կյանքի մասին պատմի, ինչով է զբաղվել, չգիտեմ, որ ձեր իր կերպարը չլինի անդեմ կերպար, այլ հասկանալի լինի։ Դուք կարողանաք իրեն հասկանալ թեկուզ եւ ոչ վիզուալ,
բայց այդ բանը փոխանցեք։ Երբ որ ինքը պատասխանի այդ հարցին, կարող եք այդ պատասխանները դնել մարդկանց արդեն հասկանալի կլինի։ Երկրորդ հարցերի խումբը թե ինչ եղավ։ Այն հարցերն են, որոնք որ տալիս եք իրադարձությունը հասկանալու համար։ Եթե մարդ ինչ-որ մի պատմության միջով է անցել, դուք տալիս եք այնպիսի հարցեր, որ այդ պատմությունը, իրադարձությունը հասկանաք։ Երրորդը, ինչ արեցի։ Այսինքն այն խմբի հարցերն են, որոնք որ տրվում են գործողությունները հասկանալու համար։ Կա մարդ, կա պատմություն եւ կան գործողություններ, շատ կարեւոր է, որ այս գործողություններն դուք հասկանաք, որ ուղղակի պատմությունը չլինի, այլ հասկանաք այդ մարդը այս պատմության ընթացքում ինչ գործողություններ արեց, եւ չորրորդ խումբը հարցերի իսկ հետո, այսինքն այս գործողությունների պատմության արդյունքում ինչ եղավ։ Գործողությունների արդյունքը հասկանալու համար։ Կարող եք ձեր մոտ գրել այս հարցերը կոպիտ 4 մասի եթե բաժանեք ու մարդկանց տակ այս հարցերը, իրենք ձեր կբացվեն, իհարկե կան տեխնիկաներ ճիշտ հարցազրույց անելու, բայց հիմա դրա մեջ չենք խորանում։ Հարցերը կազմելիս հաշվի առեք, որ սրանք կարևոր են։ 2N, այսինքն ես միշտ խնդրում եմ մարդկանց հարցազրույց անելուց, որպեսզի իրենք ներկայանան, իրենց ներկայացնեն, ասեն իրենք ով են, այդպես ավելի հասկանալի կլինի, ոչ թե դուք իրենց կներկայացնեք ձեր բառերով, իհարկե կարող եք անել, բայց ավելի լավ կլինի, որ մարդ ինքն իրեն ներկայացնի։ Հաստատ ամեն մարդ ինքն իրեն ավելի լավ կներկայացնի, քան դուք։ Դրա համար ես միշտ խնդրում եմ, որ իմ հերոսները ներկայանան, եւ երկրորդը շատ կարեւոր նկարագրել, այսինքն ձայնի յուրահատկություններից մեկը այն է, քանի որ չկա պատկեր, մարդը լսում է, դուք պետքա փորձեք նկարագրությունների միջոցով մարդու երևակայությունը աշխատեցնել։ Եթե օրինակ ես դες ասեմ սեղան, դուք կարող եք պատկերացնել ցանկացած սեղան, բայց եթե ես դες ասեմ եռանկյունի կանաչ գույնի եւ 3 վրան 3 հատ բաժակ դրված սեղան, դուք ավելի հստակ կպատկերացնեք այդ սեղանը, քան եթե ես ուղղակի ասեմ սեղան։ Միշտ հիշեք, աուդիո անալիզ ինչքան հնարավոր է շատ սպეციფიկ հստակ նկարագրություններ տվեք։ Եթե տեսնում եք դուռ, որը սպիտակ է, որի վրա ներկը ճաքվել է ու որոշ մասեր պոկվել են, նկարագրեք այդ։ Մարդ այդ շատ լավ կհասկանա, կընկալի երևակայությունը կբացի։ Եթե դուք ունեք սենյակ, նկարագրեք ոչ թե սենյակը, այլ նկարագրեք այդ սենյակում շատ հստակ բաներ, փորձեք նկարագրելով փոխանցել միջավայրը։ Սա շատ կարևոր է աուդիոյի համար, եթե մեր ոդքասթները լսեք, կհասկանաք, որ ես այս տեխնիկաները շատ եմ օգտագործում։ Ձայնագրության ժամանակ կան մարդիկ, ովքեր որ նույն միտքը կրկնում են շատ երկար, տարբեր բառերով, բայց որպեսզի ձեր գործը հեշտանա, օրինակ չգիտեմ, մարդ խոսած 5 րոպե, նույն բանի մասին խոսած, դուք փորձեք կարճ վերաձևակերպել այդ միտքը, այդ երկար կրկնվող միտքը կարճ վերաձևակերպեք, իրան հարցրեք, ինքը կասի այո, էս, որպեսզի դուք արդեն հետո post-production-ի խմբագրելու ժամանակ ձեր մոտ խնդիր չառաջանա, թե վայ, ես ինչ եմ անում, ինչքան ոնց եմ այս ամեն ինչը կարճացնելու խմբագրելու, ուղղակի կարճ վերաձևակերպեք, այդ ձեզ շատ կօգնի, եւ 5-րդը ես շատ եմ նկատել, որ աուդիո հարցազրույցներ անելուց կամ podcast անելուց ինչ որ պահի ես որպես լրագրող անհայտանում եմ, իմ ձայնագրիչը անհայտանում է, սա վիդեոյի տարբերություններից մեկն է, որ ձեզ թույլ է տալիս, մարդիկ մի քիչ երբ որ չեն նկատում այդ, այսինքն երբ որ չկա կամերայի այդ վիզուալ բանի իրենց ուղղված, ասես մեծ բաները, օբյեկտիվները իրենց ուղղված, երբ որ չկա այդ ամենը, մարդիկ ավելի ազատ են զգում, ձեր ձայնագրիչը ինչ-որ պահի վերանում է, ու դուք որպես լրագրող վերանում եք, ուղղակի խոսում եք, դրա համար ես օրինակ շատ եմ սիրում աուդիոյով աշխատելը։ Այսքան երևի ես իմ էկրանը էլ չեմ կիսի, եթե
Կան հարցեր, այստեղ հեսա նայեմ, կան հարցեր թե չէ։ Առանց տեխնիկա կարելի է անել podcast, առանց տեխնիկա, ընդհանրապես առանց տեխնիկա չէ, հնարավոր չի անել podcast, ձեզ պետք է գա գոնե ինչ-որ ձայնագրիչ, թեկուզ եւ շատ մատչելի ձայնագրիչ, բայց շատ լավ կլինի, որ դուք հեռախոսի փոխարեն օգտագործեք ձայնագրիչ, դրա համար չէ, առանց տեխնիկա ընդհանրապես հնարավոր չի podcast անել, հեռախոսով հա միգուցե, բայց ցանկալի է ունենալ ինչ-որ ձայնագրիչ։ Իսկ կարելի է անվճար բլոգներում դնել, ասենք բլոգերում կամ live journal-ում, նույն կուզես դու պատասխանես այս հարցին։ Ընդհանուր առմամբ աուդիո տարածելու շատ հարթակներ կան, բայց դուք պետք է հաշվի առնեք, թե որտեղ են մարդիկ լսում ոդկասթներ։ Եթե դուք դնելու եք բլոգերում ու ունեք հնարավորություն անվճար տարածելու այդ, բայց մարդիկ չեն գնում բլոգեր ոդկասթ լսելու համար, այդ այդքան էլ նպատակահարմար չի։ Երբ որ դուք դնեք ցանկացած անվճար հարթակ, ձեր ոդկասթը, Google Podcast-ը մոտ մի շաբաթ հետո արդեն ունենալու է իր հարթակում այդ ոդկասթը։ Դրա համար խորհուրդ է տրվում դնել այն տեղերում, որտեղ մարդիկ որպես կանոն տարածում են ոդկասթներ։ Օրինակ Google Podcast-ը, որպես ոնց նշեց Սամը, Anchor, Spotify Հայաստանում չկա, բայց Spotify-ը շատ հիմա տարածված է ոդկասթների համար, SoundCloud-ում, այդպես ավելի խորհուրդ է տրվում հատուկ աուդիո հարթակներում դնել։ Կան մարդիկ, որ նաև YouTube-ով են տարածում իրենց ոդկասթները ու կան ոդկասթի ֆորմատներ, համոզված եմ շատերը տեսել եք, երբ որ video feed-ել կա, այսինքն ինչ-որ վիդեոով նկարում են, ոնց են այդ մարդիկ իրար մեջ քննարկում ունենում, այդ էլ է տարածված տարբերակ ոդկասթները ներկայացնելու։ Եթե դուք ուզում եք podcast անել, ես ձեզ խորհուրդ կտամ ֆորմատը podcast-ի շատ հստակ ձեր համար գցեք, հասկանաք, եթե ձեր podcast-ը ուղղակի խոսակցություն, այսինքն conversational, այսպես ասած, ուղղակի խոսակցություն է, երկու կամ երեք հոգի նստում են իրար հետ ինչ-որ բան են քննարկում, այդ դեպքում արդեն ձեր գործողությունները ավելի տարբեր կլինեն, ձեր աշխատանքը ավելի ուրիշ կլինի, քան եթե դուք որոշեք անել իմ կամ Նինայի պես ռեպորտաժներ կամ ռեպորտաժի նման աուդիո storytelling, դրա համար շատ հստակ որոշեք ձեր համար ձեր նիշը որն է, իհարկե ուղղակի խոսակցություններ, conversation-ները ավելի հեշտ է ձայնագրել եւ ձայնագրել post-production ամենից ավելի հեշտ է, քան ռեպորտաժներ անելը, audio storytelling անելը, բայց կարծում եմ երկուսն էլ հնարավոր է անել, եթե դուք ունեք, եթե տրամադրված եք եւ ուզում եք podcasting-ով զբաղվել։ Այդ քննարկումային ֆորմատի հետ կապված մի բան էլ ասեմ, իրեն հիմա շատ տարածված է, նույն այդ YouTube-ի ցավ տարբեր յութուբերները շատ են անում իրենց համար ոդկասթներ, որովհետեւ մարդիկ դնում են background-ում ու սկսում են աշխատել, բայց այդ արդեն դուք էլ պետք է որոշեք, ուզում եք ինչ-որ podcast, որ մարդիկ background-ում, իրանք լսեն ինչ-որ բան իմանան, թե ուզում եք ասենք ստեղծել հետաքրքիր պատմություններ, որոնք հենց որպես content մարդը գնում է ձեր podcast, որ լսի։ Մենք կարծես թե բոլոր հարցերին պատասխանեցինք։ Շնորհակալություն Սամսոն եւ Նինա, շատ հետաքրքիր էր, ես հետևում էի հարցերին եւ հասկացա, որ շատերը լսում են podcast, շատերը ծանոթ են, իհարկե կան մարդիկ, որոնք առաջին անգամ են լսում podcast-ի մասին եւ հույսնեմ շատ լավ տեղեկություն ստացան, ինչ բան է podcast-ը, ինչպես են այն ձայնագրում, ինչ որտեղ կարելի է գտնել, որտեղ կարելի է լսել եւ օրինակները Նինայի ներկայացրած շատ հետաքրքիր էին, շատ լավ օրինակներ էին, ավելի վառ պատկերացնելու, թե ինչ բան է podcast-ը։ Մենք ունենք դեռ ժամանակ եւ ես չկան հասկացա Նինան ուզում էր էլի մի երկու փոքրիկ ձայնագրություն միացնել եւ մտածում էր որ ժամանակը չի հերիքի, քանի ունենք ժամանակ, եկեք մի քիչ էլ լսենք օրինակներ, ավելի լավ պատկերացնելու, ինչ տեսակի, ինչ ժանրի podcast-ներ կան ընդհանրապես եւ չկորցնենք այս հնարավորությունը ցույց տալու այս բաներ, որ մարդկանց համար միգուցե դժվար կլինի գտնել։ Հիմա կկիսվեմ, ընթացքում եթե ունեք հարցեր, կարող եք տալ ձեր հարցերն էլ, որովհետև
քանի ես ժամանակը ու հնարավորություն ունենք իրար հետ շփվելու, կարող ենք խոսել ձեզ հետաքրքիր բաների մասին։ Մի հատ էլ ոդկաստ ցույց կտամ, որը դոկումենտալ չի, հա, գեղարվեստական է, իմ ամենասիրած ոդկասթներից է, ու էլի շատ հետաքրքիր ձևով է մատուցած։ In one of the most famous buildings in the world, in Paris, and it's a tower, and he's hiding, while nearby a large audience files into a grand ballroom to see the performance of a live radio variety show which is about to be broadcast. Broadcasting from the top of the Eiffel Tower, you are listening to the orbiting human circus of the air. But what is he doing? Ladies and gentlemen. Oh yes, he's pretending to be on that radio show. He does this. He does all the voices. Right now he's pretending to be the host, John Cameron. Thank you so much. It's going to be a wonderful show tonight. Oh, don't worry, this isn't what the show actually sounds like. Jacques, Pierre. Now he's pretending to be backstage. He's pretending to do the voice of chief stagehand Letitia Saltier. She runs the show. Allez, here's the intruder backstage. That sounds nothing like her. Oh, good lord. Find him. Thank you, ladies and gentlemen. Now he's doing host John Cameron again, back on the air. That was the Orbiting Human Circus Orchestral performing its version of... What are you doing? I'm dusting the microphone. There he is, doing himself. Oh, get away from the microphone. I'm sorry. I just thought I should clean up the show a little bit. Շարունակենք, պատկերացեցիք ինչ է կատարվում։ Այս ոդկասթը հավաքարարի մասին է, որը աշխատում է ռադիո հաղորդման համար, հա։ Քանի որ գեղարվեստական է ոդկասթը, ամեն ինչ չի ռեալիստիկ, այս ոդկասթը Էֆելյան աշտարակից է հեռարձակվում ու տարբեր բաներ են կատարվում, այստեղ նկարում տեսնում եք արջ, հա, ասենք բեմին գալիս են արջեր, ինչ որ մարդիկ տարբեր տաղանդներով ու Այս մասը նվագեցի, որովհետև պատկերացնում եք գլխավոր հերոսին լավ, հավաքարարին, իր բարակ այդ ձենը, վախկոտությունը ու իր երազանքը, հա, լինել ռադիո հաղորդավար։ Այս ամբողջը չեմ նվագում, բայց խորհուրդ կտամ լսեք, շատ հետաքրքիր պատմություն է։ Սկզբում պատմությունից ցույց են տալի նաև իր մանկությունից դրվագներ մոնտաժ արած, թե ոնց է ինքը տանը փորձում ռադիո լսի, որտեղ ինքը փուճու ժամանակվանից է սիրում ռադիո լսել, ոնց իր պապան իրեն չի թողում, որտեղ, չգիտեմ, չի հավանում, որ ինքը ռադիո է լսում։ Ու հետագայում տեսնում եք, թե ոնց ինքը ամենամոտը, որ ինքը հասնում է իր երազանքին, այդ հավաքարար լինելն է ռադիո հաղորդման համար, ու տենց ամեն անգամ ինքը փորձում է իր երևակայության մեջ վարել այդ հաղորդումը։ Ու հետո վատ բաներ է անում, իր վրա ջղայնանում են ու ինքն էլ հենց այդ տեսարանը իր ֆանտազիայի մեջ նույնիսկ փորձեց ներկայացնել, հա, ոնց է ինքը փորձում մակրի միկրոֆոնը ու հաղորդավարը իր վրա ջղայնանում է։ Ինչ ունեմ էլ ստեղ որ չնվագեցին իմ ոդկասթն ամելի հատված Այս էպիզոդը ձայնակրել եմ, երբ որ նոր էր սկսել կարանտինը ու բոլորը դեռ տպավորությունների տակ էին ու անսովոր էր դեռ բոլորի համար, հիմիկ պապես չէր, որ արդեն հարմարվում ենք ու հիմնականում այդ դիսկոմֆորտի մասին էր ու անդադ զանգելու իրար, տեսնելու ոնց են։ Ձայնակրել եմ իմ ընկերներից մեկին Լեհաստանում, իմ քրոջը ԱՄՆ-ում ու իմ երկու ընկերուներին Երևանում, որպեսզի տեսնենք, հա, պատկեր ունենանք, թե աշխարհի տարբեր անկյուններում ոնց է կարանտինը անցնում, մի հատ նույնն եմ 249։ Նել Երևան։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Аракет? Алло. Այո։ Привет. Привет։ Կարանտինի խոսակցություն։ Այս փորձել եմ մի քիչ խառնեմ իրար ձայները, նրա համար որ համ այդ տպարությունը ստեղծվի այդ զանգի
շատության ու մի քիչ այդ ձանձրալի ասպեկտը կա այդ զանգի ձայնը լսելու մեջ ու նաև փորձել եմ ամեն մեկին մի քիչ ուրիշ ձև բարևեմ, որ իմ նաև հարաբերությունը իրանց հետ զգացվի այդ խոսքի մեջ ու որ հերթով չդնեմ թե իրանք բոլորը ոնց են ասում բարև, դա նաև խնայել եմ այդ ժամանակը, խառնել եմ սաղ իրար, որ լսողը համ լսի հերոսի ձենը առաջին անգամ պատրաստվի, որ հեսա տարբեր մարդկանց է լսելու Համել իրանց այդ բարևի մեջ ինչ որ որոշակի չափով իրանց բնավորությունն է երևում։ Ու նույն մասից էլի մի հատված կդնեմ, ես էլ ես մտածում եի, որ կդնեմ իրար հետևից ամեն մեկի պատմությունը, որտեղ դե տարբեր կլինեն, բայց նույնիսկ Լեհաստանում, ԱՄՆ-ում ու Երևանի տարբեր անկյուններում նույն ձև էր անցնում ամեն ինչ, դրա համար էլի խառնել եմ մարդկանց ձայները։ Եվ այլն, այդ ոնց ժամանակ կա, դարեկել մարդ, ասում եմ, դե էկոլոգիկա։ Անատոմիա եմ, իմ պրոյեկտներ Քեզ զբաղացնում։ Ես չեմ, ինչ-որ իմ պրոյեկտներն եմ բզբզում։ TikTok եմ գրանցում, դեն նկարում եմ։ Պրոյեկտներ եմ նայում, ինչ-որ գրքեր եմ կարդում, մասնագիտական, ոչ մասնագիտական։ Անատոմիա եմ պարապում, վագում եմ, երգում եմ։ Վերջը խաղեր եմ խաղում։ Փորձում եմ ինչ-որ ինֆորմացիա քաղել ես ամեն ինչ։ Ինչ-որ չեմ հասցրել դրանից առաջանեմ, երբ որ տանը չէի գտնվում, տենց ամեն ինչ հիմա ոնց որ կոմպենսացնում եմ, էլի։ Աշխատում ես հեչ։ Տենց, դա էլի ձայները ձայնային լուծում է, որ կարող եք անել, որովհետև պատկերացեք, եթե ես իրար հետևից տարբեր մասերով դա դնեի, մարդու մոտ այդ կրկնողության զգացումն է լինելու, իստեղ որ սա իրար հետ է, համ ավելի հետաքրքիր է լսվում, համ նաև ցույց է տալի, որ բոլորի առօրյան շատ նման է իրար ամեն դեպքում, համ էլ հետաքրքիր է ձայնի առումով էլի լսելու։ Կարծեմ եմ օրինակ չեմ դրել, բայց եթե ուզում եք կարամ Լավ, Նինա ջան, շնորհակալություն, շատ լավ օրինակներ էին։ Մենք հարց ունենք այստեղ, թե դուք իհարկե պատմեցիք, թե որտեղ կարող են ձեր ոդկասթները լսել, բայց միգուցե մարդիկ կան, որ բաց են թողել կամ նորեն միացել, եւս մեկ անգամ հիշեցնենք, թե եւ Samsung-ի եւ ձայնավոր լոբին որտեղ կարելի է լսել, ինչ հարթակներում, որոնք են հեշտուղիները գտնել այդ ոդկասթները, մի երկու բառով էլ դա նորից ներկայացնենք ու ամփոփենք։ Ես ասեմ եւ իմ ոդկասթը եւ Նինայի ոդկասթը կարող եք լսել եթե դուք ունեք Android օպերացիոն համակարգով աշխատող հեռախոս, ներբեռնեք Play Market-ից Google Podcast հավելվածը ու այնտեղ որոնեք հետք կամ ձայնավոր լոբի եւ բաժանորդագրվեք։ Այդ ամենահեշտ տարբերակն է։ Եթե դուք ունեք iPhone, ձեր iPhone-ի մեջ արդեն կա podcast հավելվածը, ելի մտեք, որոնեք հետք կամ ձայնավոր լոբի ու բաժանորդագրվեք, հետքը նաև ունի մեր կայքում կա նաև podcast բաժինը, կարող եք նաև կայքի վրա է լսել, այսպես։ Ես մեր podcast-ների հղումները կդնեմ, շատ լավ, հիշեցնենք նաև, որ մենք ունենք Media.am կայքում podcast բաժինը, որտեղ մարդիկ կարող են մտնել եւ լսել ինձ հիմա podcast-ների հավաքածուն այնտեղ է, հեշտ գտնել բոլոր այն podcast-ները, որոնք որ մեր ծրագրի շրջանակում են ձայնագրվել, շատ հեշտ, եթե չունեք ձեռքի տակ այլ սարք, կարելի է բացել Media.am կայքը եւ գտնել այստեղից այն ոդկասթները, որոնք որ դրված են այս հարթակում։ Նորից շնորհակալություն եմ ուզում ասել Samsung-ի եւ Նինային շատ հետաքրքիր ինֆորմատիվ վեբինարի համար, ինչպես տեսանք հարցերից եւ chat-ում եւ Q&A-ում մարդիկ շատ ակտիվ հետևում էին եւ հարցեր էին տալիս, որովհետեւ շատերի համար իհարկե նորություն էր այս ֆորմատը եւ տեսնել նաեւ որ հայալեզու հետաքրքիր կոնտենտ կա եւ կարելի է հետեւել։ Շնորհակալ ենք շատ։